Արաբոցյան արշալույսը մեկը սпасենք նարանքեր Արաբոցյան արշալույսը մեկը սпасենք նարանքեր Ամենը մեկը հասարի դեմ ունի 1000 բազուկներ Ամենը մեկը հասարի դեմ ունի 1000 բազուկներ Հայտանա ճանտանա ցեսեն կարեգի դարա Արվորիքսի քաշտանա արունը դասովը գտովա Քաշվի դայու 1000 կանտով մեր արևը կշովա Աշտացիցյան 1000 կանտով մեր արևը կշովա Hazır kalkın, ben arama kaşola.